մեղավոր եք, ախպեր, ունեք քաջություն, ունեցեք, հելեք սաղովի, կայնեք այսենց աշխարի առաջ, այսպես պարզ ճակատից ճիշտը խոսալուց բան լավ բան չկա այս աշխարում, արա ասեք, ժողովուրդ ջան, սխալ ենք արել. Սխալ ենք արել, գրփել ենք, չրփել ենք, գրփել ենք, չրփել ենք, ամեն ինչ արել ենք, ախպեր, գլուխներս պատով ենք տվել, ներող կլնեք, ախպեր, թող մարդկանց մեջ այդ վերջապես հասկանան, արա, այդպես չի կարելի, բերինք հասցրինք այսօրվա, դու հիմա քեզ մեղավոր զգում ես, վատը զգում ես, որպես մարդ. Բոլորն էլ սխալներ ունեցել են, ես նորից եմ ասում, ես իմ համար կարամ պատասխան տամ, ես իմ կառավարման ժամանակ գիտեմ ինչի եմ հասել նախարարությունում, ինչից եմ սկսել եւ ինչի եմ հասել, սկսել եմ հասարակ պատրաստությունից, պաշտպանության կազմակերպումից եւ վերջացրել են զորահանդեսները, որը որ ժողովուրդ լայնածավալ կոռուպցիա, լայնածավալ կոռուպցիա չի եղել, չի եղել, լայնածավալ իմ այրը անձամ ձեզ փողա տվե 94 թվականին, անձամ, որ ես բանակից հեռանում, ես դրամ իմ այրը անձամ ձեզ ա փող տվե, ես դրա մասին իմացրեմ 4 տարի հետո, կամ այրը ձեր, հա, սուտ ես ասում, սուտ չեմ ասում, սուտ ես ասում, դես ասեցեն ինչ որ ասում, որ ինչի քեզ բանա, դու որ, բայց դու որտեղ ես եղել, օրանդիզում եմ վիրավորված եղել, հա, եւ ինչ, եւ ասում եմ ձեզ ինչ, ինչա ինձ փողա տվել, որ ինչա, անձամ ձեզ, այո, սուտ ես ասում, լավ, դու սրիկա ես, յա, չի կներես, հոբ կներես այդ բառը, ես ասում եմ, որ այդտեղ բացահայտում արնո, ես այս ժամանակ զոհվել եք, ասեմ տղեն այսօր զոհվածում, ասենք դուք սրիկա եք, հորի հետ էս խոսում, ով փող ավեկալել, ուրեմն ինքն է սրիկա, ով փող վերցրելա ինքը սրիկա է, չի լինի որևիցե մի անձնավորություն, որ գա ասի ինքը ինձ գումար ա տվել, ասում եմ, ես ասում, հա, պաշտոնական ասում եմ, ասա, դատի տուր, դատի տուր, հա,